անդրշիրի միան աշխարհից գաղթ է տեղի ունենում։ Ժամանակավոր ճակատագիր ունեք։ Եվ Բերձորում, եւ Աղավնոյում սկսել է հետ հաշվարկը։ Ցավով եմ ուզում ասեմ, այո, պատերազմի շեմը հենց արդեն Հայաստանում է։ Արցախը դատարկում է, 6 ամսից հետո մենք Արցախ չենք ունենալու։ Մի տարի հետո մենք չենք ունենալու Սյունիք, եթե այսպես շարունակվեց։ Մեր փրկությունը, իշխանությունը փոխելու մեջ է։ Ես ասում եմ ճշմարտություն։ Ինձ մի հետապնդեք, ես ճշմարտությունն եմ ասում։ Ինչ որ ասել եմ, դա էլ կատարվում է։ Պատերազմի մեջ ենք լինելու, կորցնելու ենք, որ այսպես գնանք, ամեն ինչ ենք կորցնելու, նույնիսկ Հայաստան Հանրապետությունը։ Իրականում ունի լուրջ առողջական խնդիրներ, այսպես ոնց որ տեղ է նստած ու մահանալու է։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք հայտնի էքստրասենս Սոսե Բաբայանին։ Բարև ձեզ, Տիկին Բաբայան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք ձեր հագեցած գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես էլ եմ շնորհակալ, հաճույքով եմ գալիս։ Տիկին Բաբայան, ցավոք խոսելու ենք Հայաստանի եւ Արցախի առաջ ծառացած մարտահրավերների մասին։ Վերջին 1 ամսվա ընթացքում մենք տեսնում ենք, որ օղակը, այսպես ասած, ավելի այսպես սեղմվում թե Հայաստանի, թե Արցախի շուրջ, հա։ Ի վերջո մենք արդեն հայտնի դարձավ, որ Բերձորի եւ Աղավնոյի Սուսի բնակիչները պետք է մինչեւ օգոստոսի 25-ը լքեն իրենց հայրական տները, հայրական օջախները, այն օջախները, որտեղ անցկացրել են իրենց մանկությունը, որտեղ ունեցել են տխուր եւ ուրախ առիթներ, եւ հեռանան։ Հեռանալն էլ անորոշ է, յուրաքանչյուրը մի տեղ պետք է գտնի բնակության վայր եւ հեռանա։ Երեք էլ շատ դրամատիկ տեսարանների ականատես եղան համացանցում, թե ինչպես են օրինակ երեխաները հավաքվել եւ իրար հաջողություն ասում, որովհետեւ չգիտեն ներ ճակատագիրը երբ եւ որտեղ նրանց նորից միասին, հա, կտեսնեն իրենք իրար։ Նաեւ եղան լուրեր, որ արդեն մարդիկ առաջնակարգ ձեւով ոչ թե իրենց ապրուստն են այսպես դասավորում, որ հեռանան, այլ նաեւ իրենց հարազատների գերեզմաններն են փորձում արտաշիրիման միջոցով տեղափոխեն, վերահուղարկավորեն։ Այսինքն ապրում ենք շատ ծանր, թե հոգեբանական, թե առհասարակ շատ ծանր հոգեվիճակում ենք հայտնվել հայ ժողովուրդը։ Ինչ է սպասվում մեզ, այսինքն ակնհայտ է, որ Բերձորը եւ Աղավնոն տալիս ենք թշնամուն, դրանից հետո ինչ է լինելու, ինչ է սպասում Արցախին առհասարակ։ Նախ խոսենք Արցախի մասին։ Արցախին մեկ ամիս չկա, որ ես այցելեցի Արցախ։ Ուրեմն ամբողջ իմ ճանապարհորդությունը հատիկ առհատիկ նկարահանել եմ։ Աղավնոյի միջը, գետի ջրով ձեռքերս լվացա, երեսս շփեցի, չգիտեմ, ակամայից հուզվեցի ու ներքին զգացողություն էր, որ Աղավնո, այս հատվածը վերջին անգամ եմ գնում։ Բարձրացանք Բերձոր, նույն իրավիճակը այնտեղ նկարեցինք, միջև Բերձոր հասնելը, չգիտեմ, ամբողջ ճանապարհը, թուրքերը, որ իբրե մեր համար, իրանց համար այլ ընտրանքային ճանապարհ են ստեղծում, որպեսզի մենք օգտվենք այդ ճանապարհից ու Լաչինի միջանցքը իրանք վերցնեն։ Զարմանալի արագ ընթաց, տեխնիկան, բոս ձորերը տեխնիկան, այդ հրաշք բնության մեջ իրանց տեխնիկան երուզեր մեր կոմսվա ընթացքում ինչեր են անում, այսպես հեռվից նայելով սիրտդ վերուվարեանում, իջնում, բարձրանում, ասում ես ձորերին, ասում ենք, մենք էլ ես նույն տեղում չենք կանգնելու, էլ ականատեսը չենք լինելու մեր այս լեռների, մեր այս ձորերին, մեր այս սաղարթախիտ անտառների, չգիտեմ, որ անտառներում ամեն ինչ կա, մարդիկ սոված չէ մնացել, մի հրաշ դրախտային վայր։ Ստեփանակերտ գնացինք հաղորդումը սկսելու համար, նախքան հաղորդումը սկսելու ես գործընկերներիս, կարելի այդպես ասեմ, որովհետև առաջին անգամ չեմ գնում ես Արցախ, անընդհատ իրանց հետ շփվում եմ, արդեն 30 տարուց ավելա ես շփվում եմ Արցախի բնակչության հետ, իմ հաճախորդներս այնտեղից շատ-շատ են,
արդեն ով որ հանդիպում է, ես ինձ ասում եմ իմ ընկերուհին, իմ գործընկերը, այդքան մտերիմ ենք։ Հաղորդումը միջև սկսել է, ասացի, ափսոս, այս ճանապարհը ես եկա հասա, բայց առաջին եւ վերջինն էր, բայց եթերով չեմ ասում, որովհետեւ մարդիկ իրոք հանկարծ փախուստի խոճապի կմատնեն ու փախուստի կգնան, ես այստեղ մեղավոր կլնեմ, շատ քնքշորեն, նրբորեն, հերվից գալով, ասացի, այս ճանապարհը մեզ ժամանակա տրամադրված, որ պետք է մեկ այս ժամանակի մեջ դատարկեն այս ճանապարհը։ Չգիտեմ են, որ ասում են դարդըց շատ ալինում, ոնց որտեղի սկսես ու որտեղ կանգ առնես, որը բաց չթողնես, որ ասացիք աղավնոյի երեխանները հավաքվել են, ինձ ինչքան հեռու երկրներից, արտերկրներից զանգում են, տիկի սոսե, իրոք այստեղ են ասել, լացս ծիծաղ եմ արել, երեխեքը հավաքվել են, բայց իրանք իրանց մանկությունը իբրև հրաժեշտի պա, բայց մենք բոլոր դիտորդներս ինֆակտահար ենք լինում, բա մեր տեղական մարմինները իրոք մի բան չեն մտածում, այդ կադրերը իրանք չեն տեսնում, իրանց համար ցավոտ չէ, որ ասեն հարգելի ժողովուրդ, մենք մեղավոր չենք, մեզ տիպեցին, ով կա օգնող, ձեռք մեկնող, բանը լիդերը պետք է լինի, որ ասում են ասլան, որ իրոք իրա անունը լսենք, իրա արդեն մենք ապահով ապրենք, բայց ցավոք սրտի այսօր իրողությունը ցույց է տալիս այն, որ մենք համարվում ենք ընկճված ազգ, խեղճ ազգ, ում դեմը ազերիների դեմը, որ անհնարին է, ազերիները մեր անունները, հենց հայի անունները, կամ Վազգեն Սարգսյանի անուն, մի շարք անուններ լսելուց իրանց մեջ դող է մտել, այն որ նորմալ մարդ ինչ որ մի հատ տագնապ է տանում, մարմինը սկսում է դողալ, կամ սոված մարդը չի կարողանում օրգանիզմը ինքնակառավարել, մարմնի մեջ դող անցնում, այ մեր անունները լսելուց այդպես դողում էին, հիմա մենք այսքան խղճուկ, թույլ, այսպիսի ազգ ենք դարձել, որ մենք ենք հիմա իրանց անունը լսում, որ եթե ասել են հանկարծ Աղավնոյում մի տուն վառեն, կամ Բերձորում հանկարծ մի կամ Սոսի մի տուն վառեն, մենք գիշերը կգանք իրանց վերջը կտանք, ամբողջը տեղ ու տեղին պետք է բանալները հանձնեմ մեզ, ոնց կարելի է, ես միան պատկա մարմիներին կուզեի էլի, որ գոնե, այն որ ասում եմ մաշկի վրա զգա, հարազատներից մեկը, առաջին հարազատ, եղբայր, եղբոր որդի, չեմ ասում իրա երեխաները, թող երեխաներին չկտնեմ, ու այդ կարգավիճակում է իրա հարազատը գերեզ չոքած գերեզմաններ փորում, հորը կամ կնոջը դին հանելու, տանելու Հայաստան ապահով տեղ, որ թուրքերը վաղը ևս մեկ անգամ ցեղասպանություն չգործեն այն ամենամենար սարսափելի վիճակով, ես ասել եմ ու իմիջալով ձեր ասածից հետո, որ ասեցի ցեղասպանությունը թերևս էլի ասում ենք ժողովրդին 1.5 միլիոնը վերացրեցին ճանապարհին, փառվեցին մարդիկ, սովից չկարողացան գնան իրանց ապաստան գտնեն ուրիշ տեղեր, բայց այլ բան է, երբ որ անդրշիրիմյան աշխարհից գաղթ է տեղի ունենում, ոչ լեզվով պատմել կլնի, ոչ հոգով, ոչ սրտով, տեսարան տեսնելն էլ փորձել եմ, որ այդ մարդկանց ես մոտիկից գնամ, մի գուցե իմ էներգետիկ դաշտով կարողանամ մի քիչ իրան թուլացնեմ, հանգստացնեմ, մի քիչ ապավեն կանգնեմ, բայց ես մտածել եմ ես երկու օրվա մեջ գնամ, բայց դարդը այնպիսին է, որ դարդը անդշիմյան աշխարհից նորից թարմություն վերքի, ինձ ոնց ասեմ, կշանթահարի տեղում ես չեմ կարա շնչեմ, ոնց են կարողանում այդ մարդիկ, դեռ տակտակ են իրանք, հենց որ արդեն կարողացան, պատկերացում ես, շիրիմները հանած, մի քանի մեքենաներ կանգնած,
առաջին հոգսը համար մեկ պլանով իրանց գերեզմանները առոգ, փառոգ տեղափոխելն է։ Էլ ինչ մնաց, մտածեն տուն, ինչ որ տան ներսի, ինչ որ ապրանքներ, իրանց էջ պետք ընել չի, նույնիսկ վարելն էլ, երբ որ բանը հասել է այն վիճակին, որ պետք է այդ գործողությունները կատարվի։ Այստեղ ես ստոպ տամ, եթե մենք լաչինի միջանցքը կորցրինք, տես ինչքան ժամանակ ենք մենք պայքարում լաչինի միջանցքի համար, որ Ստեփանակերտը սիրտն է, իսկ լաչինի միջանցքը Հայաստան կապող աորտան է։ Եթե այս աորտան մենք կտրեցինք, եւ փող պատվաստեցինք, շուտ-շուտ գլխից ռադարեցինք, ինչ որ ձևական շնչի քո սիրտը, երկու ամիս կշնչի։ Փող պատվաստումը բավականին անհաջող կանցնի։ Հիմա իրանց այդ փող պատվաստած աորտան կորնիզորով, չգիտեմ որտեղով, թե տեղ գյուղը ոնց է անկնում բլոկադայի մեջ, տեղ գյուղացին ենթադրենք Ստեփանակերտ իր աղջիկը վատացել, չգիտես այլ ընտրանքային ոչ ճանապարհ, մտածի, որ անցնի, գնա օգնության ձեռք մեկնի։ Խաղաղ դարաշրջան ենք մենք անցել, ըստ մեր իշխանական թևի խաղաղ դարաշրջան, ինչ որտեղ համաձայն են, լավ, անցնում են խաղաղ դարաշրջան, խաղաղ դարաշրջանը նա կլինի, որ մի քիչ իրանք փող զիջումներ անեն, մեր իրավիճակին հարմարվեն, որ մենք ասենք, որ իրոք փող զիջման պահ է եկել, բայց չկա, այդ բանը գոյություն չունի, փող զիջումներ չկա։ Կապանից ճանապարհը, որ մեր մայրուղին էր գլխավոր, որ Գորիսից Կապան մեկ ժամվա մեջ ենք անցնում, բայց խնդրեմ, այլ ընտրանքային ճանապարհը արդեն չգիտես, 3 ժամ պետք է կորցնես, որպեսզի հասնես Կապան, նույնը Լաչինի այս միջանցքի համար։ Մեծ ճանապարհային այս վիճակով այնպես են խեղտում, որ բառացի ասում են, դուք նայեք ճանապարհներին և ձեր ճակատագիրը որոշեք, ժամանակավոր ճակատագիր ունեք, այ այսպես է, կամ երևույթը ես հանդիպեցի Շուշի վերջին անցումներ, այո, որ պետք է արդեն անցակետը անցնենք, ռուսները մեքենաներն էին ստուգում, այս երկու ադրբեջանցիներ ավտոմատը ձեռքներին ձգան, այնպես էին ցույց տալիս մեզ, որ քիչ էր մնում, գնա իր մի հատ ապտակեիր, ասեր, ինչ ես ուզում դրանով, հասկանում ենք, որ ավտոմատը քո ձեռքն է, որ հաղթել եք, բայց չի իմացվի, նորից կծնվեն սերով հաղփյուրներ։ Դեզ 1890-ական թվականերին սերոփախպյուրից ասեմ, որովհետև սերոփախպյուրի կինը Սոսե Մայրիկն է, և ամեն անգամ Սոսե Մայրիկ ասելով, գիտեմ, թե ինչ-որ ճիշտը, էլի թշնամին թունավորեց մեր հայերից, տեղական, ոչ թե տեղական, այլ թուրքական իշխանավորները հետապնդում էին Գևորգ Չաուշին, իր եղբայրների միջոցով կարողացավ Կոստանդնապոլիս հասնել, ընդեղից արտերկիր դեպի ավելի հեռու, բայց իմացավ, որ պատերազմը ավելի է թեժանում, ոչ թե պատերազմը, ցեղասպանություն կարելի ասել, վերջը հայերի տալիս են, ցեղասպանում են հայերին, 27 հոգանոց սերով հաղպյուրը ջոկատ ստեղծեց, և ամեն կերպ արեց, բայց թունավորեցին, գլուխը գլխատեցին, սերով հաղպյուրի կինը Սոսե Մայրիկը պայքարեց, թեկուզ իր ամուսնու երկու եղբայրների իր որդիները բոլորն էլ պատիժը ստացան, զոհասեղանին հայտնվեցին, բայց չկա հիմա սերոփ աղբյուրներ, որ գոնե մտածի խումբ կազմի հետևից գնանք։ Ես մեր լիդերների ականջներին եմ ընկել, ասել եմ ամեն մեկին, անունները դե գիտեք, լիդերները ովքեր են եղել, նույնիսկ առաջին այդ Բաղրամյանի դեմը ցույցերի ժամանակ ես ասացի, եթե ուզում եք որևէ մի բան դուք էլ հեղափոխություն անեք, անպայման պետք է գործողություն Երևա, այդ ով չի Երևանը ճանաչում, այդ ով չի ձեր խոսքերը լսել, որ խոսքերից հետո մենք ամբողջ Երևան քաղաքը ման են գալիս, 2-3 ժամ ենթադրենք, 7-ից հետո մենք ման են գալիս, որ ինչ, զարմանալի է, ես միայն ճշմարտությունը սուր է, իհարկե շատ սուր է թվում, բայց ճշմարտությունն եմ ասել, Արցախը մնաց այնտեղ,
Թողեք այդ աորտան կտրում են, մի քանի օրվա կյանք ունի, ամեն արշալույս իրանք հետ հաշվարկ են անում, եւ Բերձորում, եւ Աղանոյում սկսել է հետ հաշվարկը, բայց հետ հաշվարկը ամեն հետ հաշվարկ սրտից ինչ որ մի բան տաշվելով, թե միջև վերջին օրը իրոք իրանք կդիմակայեն։ Թողենք այնտեղ, իրանց ճակատագիրը Թումանյանի ասած, ձեր տանջող ցավը մեզ էլ է պատել։ Վարակը հասավ Հայաստան։ Հայաստան արդեն Սյունիքի խորոչներում ցանկացած մարդ կմտածի, ինչու խորոչներում ամեն մի կապանում, որոտանում, շուրնուխում, բոլոր հավաքված են ադրբեջանական խոստերը, մխրճվել է մեր սրտի մեջ, բայց չենք մտածում, որ սրանք եկել են, որպեսի Սյունիքը մտածեն ոնց ուժեղանան, իրանք մեջն են, կողքիները իրանցով անեն, մեջն են, Սյունիքի մեջ են, մեկ րոպեյում կարող են այնպիսի համար մեկ սարքեն, տրիվոգատան, որ ամբողջ Սյունիքը միանգամից դատարկվի, որովհետև իրանք ուժեղ են, նախապես իրանք ծրագրավորված են, մենք այս պատերազմից հետո երկու տարի, իրանք երկու տարվա մեջ այդպիսի խոշոր լավ ճանապարհներ ստեղծեցին, աշխատանքը երևում է, մեր արածը ինչա, ոչ մի բան բացարձակ չի երևում, մենք ինչ ենք արել, որ ես, M1-ը, մյուսը հավաքվեն, գնանք ասենք մեր վարչապետի կողքը կանգնեք, որովհետև գիշերցերեք աշխատում է, չի իմանում, գլուխը ուռել է, պայթում է, կապարիչը պայթում է, ցանկացած ոք կողքը կկանգնի, բայց ոչ մի բան առաջընթաց չենք տեսնում։ Տիկին Բաբայան, տեսեք, ասում են նաև, որ արդեն ոչ միայն հայաստանյան, այլ արտաքին խաղացողներ կանխատեսում են, որ սեպտեմբեր ամսին, ամենաուշը հոկտեմբերին կլինի լայնածավ ռազմական գործողություններ, թշնամին կվերսկսի արդեն հայ-ադրբեջանական սահմանին, և մենք տեսնում ենք, որ նրանք արդեն իսկ ինչպես օրինակ դուք նշեցիք, մխրճվել են Սյունիքի տարբեր հատվածներում, լավ առաջխաղացում ունեն Նախիջևանի ուղղությամբ, Գեղարքունիքի հատվածում, հա, այսինքն այն կանխատեսումները, քաղաքական վերլուծական կանխատեսումները, որոնք որ իրականացվում են տարբեր մասնագետների կողմից, իրականություն են դառնալու, պատերազմի վտանգը նաև Հայաստանին է, Հայաստանի շեմին է կանգնած։ Ցավով եմ ուզում ասեմ, այո, պատերազմի շեմը հենց արդեն Հայաստանում է։ Ինչ այդքան տվյալ հատվածները Սյունիք վտանգի մեջ է, Սոտքը, Վարդենիսը վտանգի մեջ է, Երասխը, Սյունիքը, որ Վայոց Զորի հետ միացած եմ ասում, Երասխը, որ շատ կենտրոնացած ռազմաբազա ունի, որ նույնիսկ կարող է այս իրավիճակ հայտնվի, որ բլոկադայի մեջ, Վայոց Զորի հետ բլոկադայի մեջ, եւ ժողովուրդը, որ այլընտրանքային ճանապարհ ունեն Գորիսից դեպի Վարդենիսով եկող, Վարդենիսով գանք, որ ինչ, բոլոր տեղերը մտածված, նախատեսված այնպիսի քարտեզ են գծել, որ մենք այլ երբ չունենք։ Լսողները Տաուշի մի քանի գյուղեր, հաղորդման մեջ այս տաղավարում ասել են, որ Տաուշ, բոլոր տեղերը քարտեզը մի հատ նայենք, բոլոր տեղերում իրանք պոստեր են գրավել, ուժեղանում են, Արցախը դե 5 րոպեվա բանալ, Շուշից Ստեփանակերտ մի ճանապարհ են ընդամենը այսպես փակում, այլ ոչ մի փախնելու տեղ չունեն։ Այն որ ասում են, արևինը սա է, արևը գնում է, նախովինն է, ասում են, արևին գործ արա, արևը գնում է, իրան գործ են անում, արևը գնում է, հովինը միշտ էլ իրանցն է։ Այդպիսի մեծական խոսք է, էլի, որ արևը գնում, արևի հետ աշխատեք, հիմա Հայաստանը արևի մեջ է, որ իրանք արևը ինչքան շարժում է, իրանք այդքան երուզերի մեջ են, գործողություններ են կատարում։ Լսողները կարող են ասել, որ բա Ռուսաստանը, խաղապահները ինչ գործ ունեն այնտեղ, որ բոլոր տեղերը խաղապահներ կա, բայց մեր իրավիճակը վերջում ասում են գաղթն առնելու, որոնք կարողանան նորմալ կերպով փախնեն։ Եվ որ ցանկացած պետություն, մի պետության թուլությունը աչքով տեսնում է ու պայքար չի տեսնում, այդ նույն պետության աչքից մենք ընկնում ենք։ Միշտ էլ այդպես է, ուժեղի մոտ միշտ թույլն է մեղավոր, ոնց կարելի է այդքան թուլ
թույլ լինել։ Դեղից մենք եզրակացնում եք, ոչ թե եզրակացնելու է, եթե պատերազմից 2 տարի հետո Լաչինի միջանցք, Աղավնոն ասելուց Աղավնի եմ հիշում, թևերը փշրած, այ Աղավնու թևերը փշրեց, փշրվեց, այդ երեխաներին որ տեսա, իրանք այդտեղ են ծնվել, մանկությունը այդտեղ, իրանց հայրերը այդտեղ են ծնվել, իրանց մանկությունը այդտեղ են անցկացրել ու պատկերացրեք 30 տարուց ավել մի պատմություն գլորեն ու գնաց տեսություն ասեն ու իրանց բոլոր հարազատները, որ հիմա վերև են, վերևներ ունեն։ Մի այստեղ եմ ասում, այսօրվա իմ մտքերս այնքան է պխտորված, ինչքան ուզում եմ սարեմ, մտքերսի մի բերեմ, երբ որ մարդ զայրացած է լինում, ասում են, զայրացած ժամանակ որոշումդ մի կայացրու, բայց սա ինչպեսի զայրանալ է, որ սարև չկա, որ գիտեք, վաղը մենք հայրենիք չունենք, եթե վաղը մենք հայրենիք չունենք, ոչինչ չունենք, էլ ինչին է պետք, էս վարչապետը, իր պատգամավորները, իր անձնակազմը, նախարարները, հարցը հարցը, բայց զարմանալի նայ, ես Ստեփանակերտում լինելով այնպիսի շինարարություններ էր կատարում, ասես բերանս բաց էր մնացել, մեքենաները երուզերի, ինչ որտեղ մատս գծեցի եւ ասեցի կարող է այս թուրքի պատվերը, մի գուցե ասում են այս ինչ գործողություններն էլ արեք բրցեք, հետո զարմանում ես, ես ինչու պետք է մենք պատերազմական վիճակում ոնց կարող ենք թերի մասերը նորակառուց շենքեր կառուցել, նույնը իհարկե Երևանում է, աչ ձա բարձրահարկ շենքեր, որ այդ գումարը պետք է մենք միայն ներդնենք բանակի համար, բանակ ուժեղացնելու համար, ամեն ինչ մոռանում ենք բանակը ներդրելու համար, կամ Աղավնոյի բնակիչներին ասում են 10 միլիոն, չգիտեմ, միջև 20 միլիոն, կոնկրետ թիվը մի գուցե այդքանը, եւ որ այսօրվա շուկան մենք գիտենք 250 հազարից հետան վարձերը սկսում, նույնիսկ իրենք չեն կարա մի քանի ամիս գոնե վարձով տուն վերցնեն, այնպեսի գները, այդ խեղճ մարդը որտեղ գնա բնակություն հաստատի, չի լինում, ասես չի լինում, գիտակ մարդու համար մի այնպիսի ծանր իրավիճակ է, որ ոնց կարող ենք այս իրավիճակը չնայել եւ ծափարենք, ասենք մեր վարչապետի գործողությունները ճիշտ է, ամենտեղ մի... Այսինքն վտանգը արկախված է Հայաստանի, կկարողանանք շրջանցել տիկին սոսը։ Այ միակ լուծումը նայեմ, եթե վարչապետը, նորից եմ ասում, մեկ անգամ էլ եմ, հարգելի վարչապետ, ես քեզ ոչ մի բան չեմ ասում, ուղղակի ես քեզ դնում եմ որպես հայրենասեր մարդու տեղ, եթե դուք հայրենասեր եք, այսքան մտածում եք մեր երկրի ապագայի մասին, դες ասում ենք Սերո Փախպիրի գլուխը թունավորեցին ներքին թշնամին ու այսօր, բայց Սերո Փախպիրը հերոսի անունով են, չէ՞, մեռա, բայց հերոսի անունը, անունը մնաց որպես հերոս, լավ գործի համար դարեդար անցնելու է, ինչպես ճշմարտությունն է դարեդար անցնում սերնդե սերուն միջև վերջնական օրը աշխարհի, Շեքսպիրի խոսքերն եմ ցիտում ես, այնպես էլ դուք արեք, հավաքեք ժողովրդին, ասեք հարգելի ժողովուրդ, ես չեմ կարողանում այս թշնամական այս խունտայից դուրս գամ, ազերիների նկատի ունեք, եկեք օգնեք կամ հայտարարեք, ով կարող է այս լուծը իր ուսերին վերցնի, եւ մենք գոյատևենք որպես պետություն, ոչ թե կորենք, գնանք, գաղթի ճանապարհ բռնենք ու անհետանանք, այ եթե հայրենասեր լինեք, անպայման արդեն ապացուցվեց, որ դուք ոչինչ չեք կարողանում անել, պարզնայա Արցախը դատարկում է, 6 ամսից հետո մենք Արցախ չենք ունենալու, մի տարի հետո մենք չենք ունենալու Սյունիք, եթե այսպես շարունակվեց, եթե պայքարը չեղավ, եթե իշխանապողություն չեղավ, մեր փրկությունը իշխանությունը փոխելու մեջ է, ես ասում եմ ճշմարտություն, ինձ մի հետապնդեք, ես ճշմարտությունն եմ ասում, ինչ որ ասել եմ դա էլ կատարվում է, ես ոնց խափեմ մարդկանց, ասեմ գիտեք, մենք հաղթանակելու եք, Աստված մեր հետ է, Աստված մեր հետ է, պետք է փոփոխություն լինի, նոր մարդիկ գան, ուժեղ մարդիկ գան, ներդնեն ամեն մի կոպեկը անցնի բանակի ուժեղացման, որ թուրքը վախենա, որ մենք համախմբվել ենք, բոլորը մեկը
ծնվի ու ասի հարգելի հայ ժողովուրդ, ովքեր հայ են, բոլորը գան հրապարակ, սև ու սպիտակ չկա, բոլորը իրար ձեռքի բռնեք, որ մենք իմանանք բոլորը սա ենք, վերջ, այսօր ես ձեզ բոլորիս, բոլորին օծում եմ քրիստոնեական այդ հզոր, են որ լողացնում են, նոր ծնված երեխային 40-ից դուրս է գալիս, թող այդպիսի մեկը մեզ այդ օրը կնքի, լողացնի, օծվենք ու հզորանանք, վերջ տանք սև ու սպիտակի, վերջ տանք, տեսնում եք թուրքը եկել է հասել, էլի չենք, մարդ փորձությունների ժամանակ հասունանում է, բայց մենք Հայաստան են կորցնում ներողություն, էլի չենք հասունանում, Հայաստան ասելիս, որ ասում ես շուրթերդ դողում է, բայց ձեր շուրթերը չի դողում Հայաստան ասելուց, որ վաղը չկարողանաք ասեք Հայաստան ինչ երկիր է, Հայաստանը այն երկիր է, որ նորից եմ ես կրկնում, տարին ունի 4 եղանակ, ամեն մի եղանակ իրա դիրքի մեջ գեղեցիկ, լավ, վայելում եք աշխարհում չկա այդպիսի երկիր, այնպիսի լեռներ, ձորեր, ջրվեժներ, լավ ղեկավար լինի, այնպիսի տուրիստական միջավայր կստեղծի, էլի կրկնեմ, թող ովքեր չեն լսել, եւս մեկ անգամ լսեն, Արաբական Էմիրատները, 50 տարվա պատմությունը, որ մտնում ես, զարմանում ես, մենք քանի տարվա պատմություն ունենք, հա ցեղասպանվում, նորից գոյատևում, ցեղասպանվում, նորից գոյատևում, բայց եկենք հավաքվենք, վեր տանք բոլա հերիքա այս փորձությունները, բոլորս որ միասնական լինենք, ինչքան էլ ինչ դար լինի, ամեն մեկը իր լումակը մտցնի, այն երեխայից բռնած, այն ամենահզոր բարերարներով, եւ մենք ձեռքի տված անպայման կհաղթենք, այ այդպիսի ղեկավար եմ ուզում գա, որ մասնատի խառնի իրար ժողորդ իրար համբուրեն, բարիշեն, գրկախառնուեն, հզորանանք ու ժեղանանք բռուց կազմեք, այդ դեպքում կասենք կհաղթենք, ինչքան մենք մասնատված ենք, Նիկոլական, Քոչարանականներ, Սերժականներ, չգիտեմ, տարբեր դաշինքի, բոլորս խառնենք եւ զգանք այն լիդերին, որ իրոք էլի զգում ես, խոսում ես, սրտանց է խոսում, ամեն ինչը կաշառակերությունն էլ ա տեսնում, որ կաշառակերություն կա, ամեն ինչը տեսնելով հանդերձ, որ ճշմարտության ջատագովը, այդպիսին ընտրենք մեր լիդեր ու ապրենք գոյատևենք։ Այսինքն տիկին սոսը սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին լինելու է ոչ միայն թեժ աշուն, այլ նաև դաժան ու ծանր աշուն։ Ես մինչև դեկտեմբերի 9-ը նշել էի, որ դեկտեմբերի, չգիտեմ ինչ է, 9-ը թիվը անդադ պատտվում է, բայց 9-ը թիվը պատտվում է, մի հատ չարաբաստիկ խաղել կա 9-ի մեջ, չկար էս հանզմանը, բանը, Հադրութը, Շուշին, կամ Միջանցքը, չգիտեմ, չկար, այդ դրանք չկար, որտեղից, ինչքան պարչի, որ վերցնելուն ու պատերազմ ավելի է թեժանալու։ Այսինքն միջև դեկտեմբեր, այո, պետք է իրա ինչ որ կանոնակարգից, իրանք որպես դա սահմանադրություն են ընդունել ու մեզ դեմ տվել, սա, այս ամիսներին ես հանձնում, մի քիչ պաուզա, սա, այս ամիսներին, եթե ձգձգում եղա, մենք պատերազմով կվերցնենք, կամ Սյունիքը։ Այսինքն վճռորոշը միջև դեկտեմբերի 9-ն։ Միջև դեկտեմբերի 9-ը, եթե կարողացանք այդ միասնությունը մենք կազմել, իրոք հրապարակում խառնվենք մի ուրիշ ձևով, ոնց որ իրա հեղափոխությունն էր, Նիկոլ Փաշինյանի հեղափոխությունն էր հրապարակում, բայց ոչ խապկանք, որ խապված լինենք, այլ իսկական համբուրվելու, որ մենք փորձության միջից ծնվել ենք, մեզ էլ չեն կարող խապել, մենք գնում ենք այն մարդու հետևից, որի իրոք ինքը կխոստանա, ամբողջ ժողովրդի առաջ, իրոք ստորագրությունով կասի, ժողովուրդ ջան, եթե հանկարծ իմ ամբողջ Հայաստանի բնակության 10%-ը ինձ դեմ ա եղել, ինքնակամ դուրս եմ գալու, ես գալիս եմ ձեր սրտի ծոցից դուրս եկած, ոչ թե անընդհատ պաշտպանվի ոստիկաններով, չգիտեմ ինչ, մի քիչ չգիտեմ էլի, Հայաստանի դարդը շատ է, պատերազմի մեջ ենք լինելու, կորցնելու ենք, որ այսպես գնանք ամեն ինչ ենք կորցնելու, նույնիսկ Հայաստան Հանրապետությունը։ Տիկին Սոսը, ուզում խոսենք նաև մեր թշնամական երկրում տեղ ունեցող իրադարձությունների մասին, որովհետև մենք տեսնում ենք միջազգային մամուլով, իրենց տեղական մամուլով, որ այնտեղ էլ լուսաբացները այդքան էլ խաղաղ չեն, այնտեղ էլ քաղաքական, տնտեսական, լուրջ ճգնաժամային իրավիճակ է, նաև մամուլում եղան միջազգային մամուլում
եղան հրապարակումներ, որ Էրդողանի վիճակը այդքան էլ լավ չի առողջական, դուք ինչ եք տեսնում, դա ուղղակի ինչ-որ քաղաքական խաղ է, որ նրա առողջական վիճակը լավ չէ, թե իրականում նա ունի լուրջ առողջական խնդիրներ? Իրականում ունի լուրջ առողջական խնդիրներ, Էրդողան ունի լուրջ խնդիրներ, բայց ամեն ինչ կյանքի տևողությունը անում են, որ երկարի, դա էլ իրանապատակն է, իմ կյանքս ապահովեք, իսկ ձեր կյանքը կապահովեմ, որ մենք ժամանակին ասել ենք Արցախը, Հայաստանը եւ վերջ, ինքն էլ այդ դևիզն է տանում, որ իմ կյանքս ապահովեք, ես ձեր կյանքը կապահովեմ, ասինքն մենք խոշոր, ավելի խոշոր դերություն կլինենք, հետո ես հանգիստ քու կմտնեմ, հավիտյան քու կմտնեմ, վիճակը վատ է, անընդհատ, բայց տեսնում եմ, որ դա ինձ կայծակնային ձևով մահանում է, բայց երկարացում է գնում, բայց իրավիճակի վատարագույն տեսակը էլ օրգանիզմը չի ախտարում դուրս գալուն, ոչ թե անկողնային, այլ այսպես ոնց որ տեղը նստած ու մահանալու է, այդպիսի, բայց մի քիչ երկարացնելով էլի, իրավիճակը վատ է, ինչքան պայքարես, պայքարես, ահա պայքարում ենք, օրգանիզմը չէ, պայքարում է, պայքարում, ու հետո ինքն էլ իր առաջ, իր սրտին գերի է անգնում, էլ չի կարողանում դուրս բերցնի, այդպես անկողնային մահճիլնելու լինելու է, հանկարծամա այդքան իր վատ ցավերի հետ։ Տիկին Սոսե, ուզում եմ հաղորդումը ամփոփենք հետևյալ մտքով, ուզում եմ տեսնել ձեր կարծիքը նաև այդ առումով, ասում եմ, որ երբ մարդը հեռանում է Աստծուց, բոլոր այսպես դժվարությունները, մեղքերը գալիս ու թափվում են միանգամից, արդյոք հայ ազգը, հայ ժողովուրդը այդքան հեռացել էր Աստծուց, որ այսքան մեծ չարիք պատեց բոլորիս? Այո, մենք բոլորս ականատեսնենք, որ մարդը հեռացել Աստծուց։ Որ պահին դա եղավ, Տիկին Սոսե, որ պահին մենք հեռացանք Աստծուց և ինչը նպաստեց դրան։ Մենք վաղուց ենք հեռացել Աստծուց, բայց այս վերջին տարիները ավելի շատ սկսեցինք ատել, ավելի շատ հեռացանք, երբ որ մարդ աստվածապաշտ է լինում, միշտ իր խոսքերի մեջ այնքան չափավոր է լինում, որ հանկարծ մտածում եմ, նույնիսկ հասնում եմ մտածի իմ այս խոսքերից, հո սիրտը չփլվեց, հո գիշերը կարողա չքնի, ճիշտ է, հիմա մենք անընդհատ մեր ղեկավարներին էլ մենք պահանջում ենք, որ ինքը ինչ կարանի, դա ենք պահանջում, թող ինքն էլ աստվածապաշտ լինի, ամենամեծ աստվածապաշտը թող ինքը լինի, ինքը վերևից մեր գլխին ոնց որ մանանաթափի, այդպես էլի, դա մեզ համար աստվածապաշտ լինելը, աստված մեր գլխին մանանայաթափում, այ իրանից էլ է գալիս, որ ինքը լիներ այդպես, բոլորն են, բա ինչի եմ ասում, ամեն ինչը մոռացել ենք, ով ինչ ասես գրում, այս fake hedge-երը միար ժամանակ արդեն սուս է մնացել, երբ որ կինը նստում, վատ բանա գրում, գրի առում, իր վատ բարը, իր թուղթ գիրա կոչն դա, որ այդ գրածը իրանա, իրանից մոտ ամիջապես իրա, այդ դա արդեն ամեն ինչ ուրացել ու սկսել է հայհոյել, կին արմատը գեղեցիկ սեռի ներկայացուցիչ է, փխրուն անձ է, երբ որ դու քո կանոններից դուրս ես գալիս, աշխարհի պտույտն էլ է փոխվում, դրա համար մենք Աստծուց հեռացել ենք, եթե բոլորս այդ համախումբը ձեր ձեռքի լինի, իրոք արդեն բոլորս մեր դրական իմպուստերով մեկը մյուսին կփոխանցենք և կկազմավորվենք, էլի աստվածավախ կլինենք արդեն։ Տիկին Սոսե, ուզում եմ ձեր խոսք ու ուղեք մեր հետևորդներին, հատկապես նրանց, ովքեր կանգնած են այսօր այդ դժվարին իրավիճակում մեր արցախցի հայրենակիցներին, ովքեր ուզեն թե չուզեն, միևնույն է, փակելու են իրենց դուռը և հեռանան իրենց հայրենի ընտանիքից, ինչպես կարողանալ գոնե հոգով ուժեղ հեռանալ, որպիսի կարողանալ հետագայում դիմակայել և ամեն ինչ անել, որպիսի նորից վերադառնան իրենց հայրենի օջախները? Այս 4 տարվա մեջ մի անգամ հեռացան, հետ դարձի ճանապարհ գնացին, որ հիմնական ճանապարհ կլինի, էլ այլևս մենք մեր Արցախ աշխարից նորից չենք բռնի այդ ճանապարհը, ոնց էր եմ երեխան, որ Հադրութից էր, որ խնդրեմ կոգնեք ինձ, որ մի ձեռքով մեքենան վարելով իր ընտանիքը հայրը պատերազում, մի ձեռքով վարելով հասել է տեղ, պատկերացում ես, այդ նույն բանը նորից կրկնվի, ոնց
կարողանա իր մեջ կամք դրսևորի, որ նորից էլի հետ կանք, նորից էլի այդ ճակատագրի չենք արժանանալու։ Դրա համար չէի ուզի, որ արցախցիները լսեն ու բավականին տարակուսանքի մեջ լինեն։ Մեր Արցախ աշխարհը տվել է 4 մարշալ։ Այդ մարշ, այ այդպիսի երկիր ենք է կորցնում։ Հովհանես Բաղրամյան, Հովհանես Բաբաջանյան, Սերգեյ Խուդյակով, այդպիսի մարդիկ ենք մենք տվել։ Ոնց կարելի է, իրանց տված վերևից մեզ նայում են։ Բա մենք այդպես ենք պայքարել, մենք ամբողջ Գերմանիայի դեմ պայքարել ենք, մենք հաղթել ենք, ընդ որում 2 մարշալը մի գյուղից է եղել։ Այդպիսի երկիր ենք է թողում, բա կարելի այդպիսի երկիրը բաց թողնել, այդպիսի հզոր մարդիկ են ծնվել, իրանց լեռների պես հզոր։ Ոնց կարելի է մատերի արանքով նայել, ասես Արցախ մենք չենք ուզում։ Քեզ բարի ճանապարհ, դու Ադրբեջան ես, Ադրբեջանի կազմում։ Ամբողջ մեր պատմամշակութային բոլոր եկեղեցիներ, կոթողներ փաթաթում են ու ձեռքով էլ չենք է հրում, քացով խփում են, ասում են գնա անդուն։ Դե արի ու գոտե պնդվի ու ապրի։ Ռոբոտ չենք, մարդ ենք։ Դե որոշների սիրտը չի դիմանում, որոշները հենց այդ իրավիճակը տեսնելուց չի դիմանում, կյանքին հրաժեշտ է տալիս։ Այ ես ուզում եմ գնամ Աղավնոյի մարդկանց, աջակցեմ, բայց մտածում եմ, սիրտս վատանում է։ Բայց այդ մարդի քո պողպատիշ չեն, պատկերացրեք նորից իրանց բերեն Աղավնո, էլ ակնկ, էլ հույսը կորում, մարդու մենակ պետք է աշխատենք հույսը չկորի։ Ամենավերջին հույսն է կորում։ Ես մի Facebook-յան էջում գրի եմ առել, որ Աղանոյի հետ հաշվարկն է, ժողովրդը ամեն մի առավոտ ուրիշ ձևով են նայում, բայց որ մոտիկանա վերջի 2 օրերը կարող է ինֆարկտահար լինել խիղճ ժողովուրդը։ Դե արի իրանց դարդին դարման արա, ոնց, երբ որ արդեն այդ ճանապարհն անտրված, երբ որ մենք թույլ ենք, մեզ պաշտպանող չունենք, մի բան էլ ասեմ, որ շատ կարևոր է, ինչի դեմ տվեցին, վերջին մի քանի օրը նախորդ իրան գիտեին, որ Աղավնոյի մարդիկ, Բերձորի, բոլորը գնալու են, ժողովրդի նախապատրաստի էին, ինչ-որ մի տեղ կացարաններ ստեղծեին, դատարկեին, այդ մարդիկ վիշտ չապրեին, գնային իրանց բնակության վայրերը, մի գյուղ ստեղծեին, այդ 2 տարվա մեջ, այդ մարդիկ այդպիսի ցավ չեն զգա, իրանց շիրիմներն էլ իրանց հետ կտանեին, իսկ հիմա չեն իմանում, այլալված են, շփոթված են, չեմ իմանում, իրանց ցավին դարման չկա, մի անտանելի ցավ, ասում եմ, նորից եմ կրկնում, հանդերձյալ աշխարհից գաղթ է սկսվել, դե արի ու դիմացի, հայ, արի ու դիմացի։ Շնորհակալ եմ Տիկին Սոսե այսքան մտահոգիչ, այսքան ահագնացող վտանգների մասին կանխատեսումներով զրույցի համար։ Ես հույս ունեմ, որ մեր հաջորդ հանդիպման ժամանակ մենք այլևս չենք խոսի նոր կորուստների մասին, նոր վտանգների մասին։ Հավատում եմ, որ մենք արդեն կխոսենք նոր հայ, այսպես նոր վերակազմավորման մասին, կխոսենք նոր ձեռքբերումների մասին, որ կամաց-կամաց մենք ինքներս փորձում ենք մեր մեջք ուղղել եւ առաջնալ։ Ես ամենայն դեպս հույս ունեմ։ Շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ ձեր դրական այս անգամ այս ծանր իրավիճակում, ձեր դրական աուրայի համար, ձեր դրական խոսքի համար, եւ հույս ունեմ, որ սա կլինի վերջինը եւ մենք ամեն ինչ պիտի անենք, որ մեր արցախցի հայրենակիցները կարողանան մի օր կրկին վերադառնալ հայրենիք եւ այն ամենի ինչ միջով նրանք անցել են, դա հիշեն այլևս որպես մի վատ երազ։ Շնորհակալ եմ։ Այո, կհիշեմ որպես վատ երազ։ Եվ մի բան էլ միտքս ավարտեմ, ես Ղարաբաղի, Արցախի գեներալներից խոսացի եւ չգիտեմ, Գերմանիայի քարտեզը եկավ եւ Գերմանիան այստեղ մեզ աջակցում է։ Զարմանալի, այդ հենց ես պա ձեր տաղավարում այս միտքը առաջացավ, որ մենք իրոք կռվել ենք սովետական այն ժամանակ խորհրդայի միության հետ, զարմացել ենք իրենց հերոսներով, հիմա մենք այլ դարաշրջանում ենք ապրում, մենք կծնվենք, միտք կտանք, որպեսզի այդ մարշալ ունեցող երկիրը հավիտյան չկորի։ Այսպիսի դրական նոտա առաջացավ, շատ շնորհակալ եմ Տեր Աստված։ Տիկին Սոսե, շնորհակալ եմ ջերմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։